Զարմանալի է, թե ինչպես ենք մենք ժամանակ գտնում Աստծո համար, երբ մեր կյանքում մեծ անախորժություն ենք ունենում։ Եվ ինչպես է, որ չափազանց զբաղված ենք լինում ժամանակի մնացած մասը, երբ ամեն բան լավ է ընթանում։ Եթե միայն կարողանայինք հասկանալ, որ մենք մշտապես հուսահատորեն նրա կարիքն ունենք։ Առանց հավատքի անհնար է հաճելի լինել Աստծուն։ Առանց հավատքի մենք չենք կարող ընդունել Աստծո բարի ծրագիրը եւ քայլել այդ ծրագրի մեջ։ Աստված արդեն բարի ծրագիր ունի ձեզ համար։ Այն արդեն ծրագրված է։ Նախքան ձեր այստեղ երկիր մոլորակի վրա հայտնվելը, Աստված արդեն ծրագրել էր ամենահրաշալի, զարմանալի կյանքը ձեզ համար։ Պարզապես պետք է քայլեք այդ կյանքի մեջ։ Իսկ դա անելու համար պետք է սովորեք այս հրաշալի գիրքը, որը ես սիրում եմ ամբողջ սրտով։ Սովորեք այստեղ գրվածը եւ կատարեք այն ամենը, ինչ ասվում է այստեղ։ Գիտեք, Աստծո ծրագիրն այնքան պարզ է, որ 2 տարեկանն էլ կարող է հասկանալ։ Կարդալ այն, հավատալ նրան եւ կատարել այն։